Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, առաջի հերթին թույլ տվեք Հայաստանի Հանրապետության կառավարության անունից շնորհակալություն հայտնել շահագրգիռ քննարկումների համար, որոնք տեղի ունեցան ազգային ժողովում, երբ հանձնաժողովները, պատգամավորները շաբաթների ընթացքում մեծ հարցեր էին տալիս պետական բյուջեի նախագծի վերաբերյալ և մենք հնարավորություն ունեինք վարձավանումներ ներկայացնել, ինչպես նաև այս քննարկումների արդյունքում բազմաթիվ առաջարկություններ ընդունվեցին, իսկ նաև տասնյակ առաջարկություններ դարձան քննարկման առարկա և մոտակա ամիսներին լինելու են կառավարության ուշադրության կենտրոնում. 27% է առաջարկությունների համարվում մերժված և ձեր հաստատմանն է ներկայացվում լրամշակված օրենքի նախագիծը։ Հարգելի գործընկերներ, 2014 թվականի առանձնահատկությունները ներառված են պետական բյուջեի նախագծում և ես կփորձեմ ներկայացնել այս տեսակետները հաշվի առնելով այն բուրըն քննարկումներ, որ տեղի ունեցան ազգային ժողովում։ Առաջի հերթին առանձնահատկությունը 2014 թվականի կայանալու է նրանում, որ մենք ձեզ հետ միասին ձեռնամուխ ենք եղել միանալու մաքսային միության։ Սա նշանակում է, որ մեզ սպասում է մեծածավալ աշխատանք, օրենսդրական փոփոխություններ, միջազգային պայմանագրերի վավերացում, մեր արդյունաբերական քաղաքականության ճշգրտում, որը մեր կարծիքով կարող է էական և շոշափելի արդյունքներ ապահովել մեր տնտեսության զարգացման համար։ Դուք տեղյակ եք, որ արդեն իսկ արդյունաբերական քաղաքականությունը, որ մենք ձեզ հետ միասին ներ ենք դնում Հայաստանի Հանրապետությունում, տալիս է շոշափելի արդյունքներ դեղագործության ոլորտում, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, կոնյակագործություն, գինեգործություն, սրանք այն բնագավառներն են, որտեղ վերջի 3 տարիների ընթացքում արտահանման ծավալները երկնիշ աճի դրսևորում են մեզ ներկայացնում և այս միտումները պահպանվելու են։ Մաքսային միությանը անդամակցելով մենք ձեռք ենք բերելու հարաբերական առավելություններ թեթև արդյունաբերության ոլորտում և ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանության է արժանացրել երկու ոլորտների վերաբերյալ ծրագրեր։ Առաջինը դա կոշկագործության ծրագիրն է, որը մշակվել է մասնավոր հավատացի հետ միասին, և երկրորդը տեքստիլ արդյունաբերության ծրագիրը, որը նույնպես մշակվել է մասնավոր հատվածի մասնակցությամբ և ֆինանսավորմամբ։ Այս երկու ոլորտների զարգացումը արդեն իսկ հաշվի են առնում այն հանգամանքը, որ մենք մաքսային միության տարածներում կարող ենք վերականգնել արտահանման նախկինում եղած մեծ ցուցանիշները։ Հարգելի գործընկերներ, հաջորդ առաջնահերթությունը 2014 թվականի դա բիզնես միջավայրի բարելավումը պետք է լինի մեզ համար, չնայած որ վերջի տարիների ընթացքում մենք արձանագրել ենք որոշակի առաջընթաց այս բնագավառում, մենք համաշխարհային բանկի ռեյտինգով զբաղեցնում ենք 188 երկրների շարքում 37-րդ տեղը, բայց դա մեզ չի բավարարում և երեք ուղություններով այստեղ մենք ձեզ հետ միասին անելիքներ ունենք 2014 թվականին, առաջի հերթին հարկային և մաքսային վարչարարության էական բարելավումն է, երկրորդը դատական համակարգի կատարելագործումն է և երրորդը շինարարության ոլորտում թույլտվությունների մեխանիզմների կատարելագործումը, որպեսզի ներդրումները լինեն Հայաստանի Հանրապետությունում ձեռնտու։ Եվ երրորդ առանձնահատկությունը, որի վրա ես ուզում եմ կանգ առնել, կանգնում եմ նրանում, որ ընդամենը մի քանի օրից Հայաստանի Հանրապետությունում ներ է դրվելու պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգ։ Այս համակարգին մենք նախապատրաստվել ենք 10 տարի։ Այս համակարգի մշակման վրա աշխատել են Հայաստանի Հանրապետության 2 նախագաներ, 3 վարչապետներ, 4 կոալիցիոն կուսակցություններ, տասնյակ մասնագետներ, միջազգային կազմակերպություններ, աշխարհի լավագույն փորձագետներ։ Եվ այս 10 տարիների ընթացքում տեղի են ունեցել բազմաթիվ ֆորմատներով քննարկումներ, այդ թվում նաև ընդլայնված երկու նիստ հանրապետության նախագահի մոտ, որին մասնակցում էին ինչպես կոալիցիոն մեր գործընկերները 2010 թվականին, այնպես էլ մասնագետներ, որոնք ունեին քննադատական
մոտեցումներ հայեցակարգի նկատմամբ։ Այս հայեցակարգը քննարկվել է զանգվածային լրատվական միջոցների մասնակցությամբ։ Ես անձամբ տասնյակ սեմինարներ եմ կազմակերպել ներկայացնելու այս հայեցակարգի տրամաբանությունը և մեխանիզմները, որ մենք ձեզ հետ միասին ընդունել ենք 2010 թվականին։ 2009-2010 թվականների քննարկումների ընթացքում մենք որոշում ընդունեցինք ընդառաջ գնալ մեր ընդդիմախոսներին և այս հայեցակարգի ներդրումը իրականացնել 2014 թվականի հունվարի 1-ից։ Այսինքն նաև տրված էր ժամանակահատված, որպեսզի մասնավոր հատվածը նախապատրաստի համակարգի ներդրմանը, ինչպես նաև որ պետությունը ևս մեկ անգամ փորձարկի այն ենթակառուցվածքները, որոնք մենք նախապատրաստել ենք այս համակարգը ներդնելու համար։ Ուզում եմ շեշտել, որ կենսաթոշակային բարեփոխումները աշխարհում համարվում են ամենաբարդագույն բարեփոխումները։ Եվ այս բարեփոխումը մեր անկախ պետականության տարիների ամենաբարդ ռեֆորմներից մեկն է, որովհետև այս ռեֆորմը առնչվում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու հետ և մեր տնտեսական համակարգի բոլոր ոլորտների հետ։ Հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք շուրջ 510,000 թոշակառու և 2014 թվականի պետական բյուջեյով մենք հատկացրել ենք շուրջ 240 միլիարդ դրամ թոշակներ վճարելու համար։ 2014 թվականի պետական բյուջեյով նախատեսվում է, որ միջին թոշակը Հայաստանի Հանրապետությունում կավելանա 15%-ով 31,000 դրամից հասնելով 36,000 դրամի։ Բայց մենք ձեզ հետ միասին քաշ գիտակցում ենք, որ այդ թոշակի մակարդակը բավարար չէ արժանապատիվ ծերություն ապահովելու համար։ Եթե հաշվի առնենք, որ նվազագույն սպառողական զամբյուղը կազմում է 41,000 դրամ, իսկ առողջապահական նվազագույն զամբյուղը կազմում է 51,000 դրամ, իսկ բազային կենսաթոշակը կազմում է ընդամենը 14,000 դրամ, ապա մենք կտեսնենք, որ 100 հազարավոր մեր քաղաքացիներ, որոնք ապրում են թոշակների հաշվին, աղքատության շեմից ցածր մակարդակի վրա են գտնվում։ Որպեսզի մենք կարողանանք բազային կենսաթոշակը 14,000-ից հասցնենք 41,000-ի, մեզ միայն այդ գործողության համար կպահանջվի առնվազն 270 միլիարդ լրացուցիչ ֆինանսավորում։ Իսկ դա կնշանակի, որ մենք, եթե մեր պետական բյուջեի 48% այսօր սոցիալական ծախսեր են, ևս ավելացումը 20-25%-ային կետով թոշակների վճարումների մեր պետության համար այնպիսի բեռ է, որ մենք չենք կարող այդ բեռը դնել պետական բյուջեի վրա։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունում 500,000 քաղաքացի է այսօր վճարում եկամտային հարկ, և Հայաստանի Հանրապետությունում այսօր գործում է սերունդների համերաշխության սկզբունքը, այսինքն այդ սոցիալական հարկի շնորհիվ մենք պետք է ապահովենք մեր ծերացող բնակչության արժանավայել կենսաթոշակները։ Հնարավոր է արդյոք այս խնդիրը լուծել։ Այո, հնարավոր է, եթե մենք ձեզ հետ միասին շեշտակիորեն ավելացնենք սոցիալական հարկերը Հայաստանի Հանրապետությունում, կամ եթե մենք ձեզ հետ միասին փոխենք կենսաթոշակի անցնելու տարիքը։ Այս խնդիրը մեզ համար ավելի շոշափելի և ցավոտ է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ունենք ծերացող հասարակություն։ Այսօր 60 տարեկան և 60 տարեկանից ավել տարիք ունեցող մեր բնակչության թվականակը կազմում է 15% ընդհանուր բնակչության թվի մեջ։ Իսկ սա նշանակում է, որ մենք ծերացող հասարակություն ենք։ Ավելին, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ծնվածների ալիքը, որը մոտակա տարիներին հասնում է կենսաթոշակային տարիքի շեմին, ենթադրում է, որ մոտակա 10 տարիների ընթացքում շեշտակիորեն ավելանալու է Հայաստանի Հանրապետությունում թոշակառուների թիվը։ Իսկ սա նշանակում է, որ պետական բյուջեի վրա սոցիալական ծախսերի բեռը տարեց տարի խորանալու է։ Եվ մենք ձեզ հետ միասին պարտավոր ենք գտնել լուծում, որն է այն լավագույն համակարգը, որը հնարավորություն կտա լուծել այս խնդիրը։ Ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ այս խնդիրը բնորոշ չէ միայն Հայաստանի Հանրապետությանը։ 21-րդ դարի կարևորագույն մարտահրավերներից մեկը
համարվում է կենսաթոշակային ճգնաժամը, որը ամբողջ աշխարհում այսօր ֆինանսական հատվածում առավել եւս համարվում է ամենաբարդագույն խնդիրներից մեկը։ Եվ առաջի հերթին այս խնդիրը ծանրանում է այն երկրների վրա, որտեղ բնակչության ծերազման միտումներ են արձանագրվում։ Մենք համոզված ենք, որ այն կենսաթոշակային բարեփոխումը, որ ներկայացնում ենք ձեր դատին, այլ ընտրանք չունի, որովհետև մենք ձեզ հետ միասին անցնում ենք ավելի արդար համակարգի, որովհետև սերունդների համերաշխության մոդելով կառուցված կենսաթոշակային համակարգը ենթադրում է, որ այսօր թոշակառուն կարող է ստանալ այնքան թոշակ, ինչքան որ պետությունը ի վիճակի է հավաքագրել իր աշխատող քաղաքացիներից։ Իսկ դա նշանակում է աշխատող քաղաքացիների վրա բեռի ավելացում կամ հավասարաչափ թոշակների բաշխում, իսկ դա նշանակում է, որ ձեր տարիների վաստակը նշանակություն չունի, երբ որ որոշվում է, թե ինչ թոշակ դուք պետք է ստանաք, քանի որ այդ ֆինանսական բեռը ընկնում է աշխատող սերունդի վրա։ Կուտակային կենսաթոշակային համակարգը արդար համակարգ է, որովհետև հաշվի է առնում ձեր անձնական վաստակը, որովհետև ստեղծում է խթաններ, որպեսզի դուք կուտակեք ձեր ապահով ծերության համար։ Քաղաքական սկզբունքը, որ մեզ հետ չի կիսում մեր ընդդիմախոսների բանակը, կայանում է հետևյալով։ Մենք հայտարարում ենք, այսուհետև ապահով ծերության համար պատասխանատու է ոչ միայն պետությունը, այլ նաև աշխատող քաղաքացին։ Եվ սա այն քաղաքական փոփոխությունն է, բովանդակությունն է մեր ռեֆորմի։ Եվ մենք ասում ենք, յուրաքանչյուր աշխատող քաղաքացի պարտավոր է պետության հետ միասին մտածել իր ապահով ծերության համար և պարտավոր է հատկացումներ կատարել ամեն ամիս իր անհատական հաշվի վրա։ Լրացուցիչ խթան ստեղծելու համար 2014 թվականի պետական բյուջեի նախագծում մենք հատկացրել ենք 20 միլիարդ դրամ, որովհետև 275,000 քաղաքացի հունվարի 1-ից պետք է անցնեն նոր համակարգի և առաջի վճարումները մինչև փետրվարի 20-ը պետք է իրականացնեն իրենց անհատական հաշվառման հաշիվների վրա։ Եվ պետությունը ստանձնում է պարտավորություն 5%-ով ավելացնել իրենց խնայողությունը, այսինքն կրկնապատկել այն 5%-ային վճարումը, որ իրականացնում է յուրաքանչյուր աշխատող քաղաքացի։ Տարիների ընթացքում կուտակված միջոցները խթանելու են Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումը, որովհետև մենք ձևավորելու ենք երկար փողերի շուկա, առանց որի չի կարող լինել նաև երկարաժամկետ ռեսուրսների գոյացում մեր տնտեսական համակարգում, և երկարաժամկետ ռեսուրսները չեն ուղղվելու մեր տնտեսության զարգացմանը։ Սա բացառիկ հնարավորություն է հաղթահարել այն ծողակը, որի մենք հայտնվել ենք սերունդների համերաշխության սկզբունքի ներքո գործող կենսաթոշակային համակարգի ներքո։ Միևնույն ժամանակ մենք քաջ գիտակցում ենք, որ կա մի մեծ հատված, որը դժգոհում է այս համակարգից, քանի որ այս համակարգը որոշակի բարդություններ և դժվարությունները ստեղծելու մեր քաղաքացիների համար, որովհետև ցանկացած ռեֆորմ ենթադրում է վարքագծային կանոնների փոփոխություն։ Իսկ վարքագծային կանոնները հեշտ չեն մեզ տրվում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել երրորդ անձանց ռիսկերի պարտադիր ապահովագրման համակարգի ներդրումը, որ մենք ձեզ հետ միասին իրականացնում ենք։ Եվ մենք հիշում ենք, թե ինչ փաստարկներ էին բերում մեր ընդդիմախոսները, ինչ մեղադրանքներ էին ներկայացնում կառավարությանը, քանի որ մենք ձեզ հետ միասին գիտակցաբար յուրաքանչյուր մեքենա ունեցող քաղաքացու վրա դրեցինք բեր։ Միջինում 30,000 դրամ նրանք պարտավոր էին վճարել ապահովագրելու երրորդ անձանց համար ռիսկերը։ Ընդամենը 2 երամսյակ հետո, այս համակարգը ներդնելուց հետո, Հայաստանի Հանրապետության բնակիչների ճնշող մեծամասնությունը 75%-ը դրական է գնահատում այս համակարգը։ Մենք համոզված ենք, որ կենսաթոշակային այն համակարգը, որ մենք ներկայացնում ենք մեր ժողովրդի դատին, արժանանալու է նույն ճակատագրին։ Մեր քաղաքացիները դրական են գնահատելու պարտադիր կուտակային համակարգի ներդրումը Հայաստանի Հանրապետությունում։ Հաջորդ խնդիրը, որի մասին ուզում եմ խոսել, հարգելի քաղաքացիներ, հարգելի պատգամավորներ, հարգարժան ազգային ժողովի նախագահ, սա հեշտ որոշում չէ, որովհետև մենք այսօր ստեղծելով դժվարություններ մեր քաղաքացիների համար,
մտածում ենք ապագա սերունդների մասին, որովհետև ընդամենը 23 տարի հետո առաջի օգտվողները կուտակային հաշիվներից նոր իհայտ են գալու։ Բայց մենք գիտակցելով և ստանձնելով այս քաղաքական պատասխանատվությունը համոզված ենք, որ ապավել այլևս չի կարելի։ Օր առաջ այս համակարգը մենք պետք է ներդրենք, որպեսզի հաղթահարենք կենսաթոշակային ճգնաժամը, որը մեզ սպասում է, եթե մենք համերաշխության սկզբունքից քիչ չանցնենք ուտակային սկզբունքին։ Միևնույն ժամանակ ուրախությամբ ուզում եմ նշել, որ այս օրերի ընթացքում բուրըն քննարկումներ են գնում այս հարցի շուրջ, և մեր քաղաքացիները արտահայտում են ոչ միայն դժգոհություն, մտահոգություններ, այլ բազմաթիվ հարցեր են ուղում կառավարությանը։ Երեկ ես հանդիպեցի տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառի երիտասարդների, որոնք նույնպես բավականին ակտիվ քննադատում էին այս հայեցակարգը։ 2:30 ժամ բանավեճ էր, որի ընթացքում մենք ավելի լավ հասկացանք, թե ինչ հարցեր են մտահոգում մեր քաղաքացիներին, և տվեցինք նրանց հետաքրքրող հարցերի պատասխանները։ Բայց մի բան ինձ չափազանց ուրախացնում է։ Մենք ձեզ հետ տեսնում ենք, թե օրեցօր ինչպես է ուժեղանում քաղաքացիական հասարակությունը։ Եվ այս ռեֆորմը ընդամենը 4 տարիների ընթացքում կրկնապատկելու է քաղաքացիական հասարակության ուժը, որովհետև մենք ձեզ հետ միասին պատասխանատու քաղաքացու համար ստեղծում ենք միջավայր։ 275,000 քաղաքացի ինքնուրույնաբար պետք է որոշում կայացնեն, թե որ կուտակային սխեմային են իրենք ուզում մասնակցել։ 275,000 քաղաքացի ամեն ամիս վերահսկելու են Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որովհետև մենք պարտավոր ենք ամեն ամիս կրկնապատկել նրանց խնայողությունները։ 275,000 քաղաքացի ամեն օր վերահսկելու են օպերատորին, որը կառավարելու է կենսաթոշակային հիմնադրամը, վերահսկելու են տոկոսադրույքները, ինչպիսի տոկոսադրույքներ են նրանք ստանում այդ խնայողությունների դիմաց, արդյոք արդյունավետ են կառավարում իրենց միջոցները և մեզանից պահանջելու են, որպիսի իրենց միջոցները մշտապես գտնվի կառավարության ուշադրության կենտրոնում, և մենք պատշաճ վերահսկողություն իրականացնենք, և դա իրենք իրականացնելու են առնվազն 40-45 տարվա կտրվածքով, որովհետև նրանք իրենց խնայողած այդ միջոցները գիտեն, որ ստանալու են, որ անցնեն թոշակի։ Մենք ձևավորում ենք որակապես նոր միջավայր, որակապես նոր քաղաքացի, որը պատասխանատու է լինելու իր որոշումների համար։ Եվ դա նշանակում է, որ քաղաքացիական հասարակությունը ավելի ու ավելի ուժեղանալու է այս տարիների ընթացքում։ Կառավարությունը նույնպես պետք է սովորի աշխատել այդ միջավայրում, որովհետև քաղաքացիական հասարակություն նշանակում է առաջի հերթին անվստահություն այն գործիքների նկատմամբ, որոնք պարտադրում են քաղաքացուն այս կամ այն գործողությունը։ Ընդհանրապես պարտադրանքի ինստիտուտի նկատմամբ պետք է լինի շատ զգուշավոր մոտեցում և լրջագույն վերահսկողություն։ Եվ ես չափազանց ուրախ եմ, որ այսօր այդ միջավայրը մթնոլորտը Հայաստանի Հանրապետությունում կա, և դա է երաշխիքը, որ այս համակարգը լինելու է արդյունավետ և ծառայելու է մեր ժողովրդի շահերին։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի հարգարժան նախագահ, թույլ տվեք Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բյուջեի շահագրգիռ քննարկումների համար։ Շնորհակալություն։